Հայաստանը ռուսական գազի դիմաց ճիշտ է, որ ռուբլով վճարի կարծիքը Վլադիմիր Պուտինի խորհրդականին է, տնտեսագետը ԱՄՆ-ի ու Եվրոպայի սանկցիաների պատճառով Մոսկվայի համար դոլարն արդեն տոքսիկ թունավոր արժույթ է համարում։ Լինի դոլարով թե եվրոյով, Ռուսաստանի խոշոր գործարքներն ամեն պահի կարող են սառեցվել, ասում է։ Այնպես որ մենք այլ տարբերակ, քան ազգային արժույթներին անցնելը չունենք։ Երբ դա տեղի կունենա, կախված կլինի պայմանագրային պարտավորություններից ու վճարման արժույթը վերանայելու կողմերի բարիկամքից։ Եվրասիական շփաթի Հայաստանին վերաբերող մյուս զարգացումը Երևանի դերի խիստ կարևորումն է ԵԱՏՄ-ի ու Իրանի միջև սպասվող ազատ առևտրի հարցում։ Միությունից միայն մենք ընդհանուր սահման ունենք հարևան պետության հետ, և մեր երկրի տարածքով կարող է իրականացվել հիմնական առևտուրը։ Նման իրավիճակում հնարավոր է հայկական տնտեսությունը տուժի Թեհրանի պատժամիջոցների պատճառով, Ռուսաստանի արդյունաբերության փոխնախարարից հետաքրքրվեցին լրագրողները։ Իրանի հետ համագործակցությունը առևտրաշրջանառության ծավալիուց ծրագրերի քանակի առումով շատ-շատ մեծ է, պետք է մտածել այդ հնարավորություններն օգտագործելու մասին, ոչ թե կաշկանդվել սանկցիաներով։ Ի դեպ, պարզվում է ԵԱՏՄ-ում Երևանը մերձավոր արևելքի շուկաների հետ, այսպես ասած, փափուկ բանակցողի համբավ է ձեռք բերել։ Հայաստանն է համակարգել Թեհրանի հետ մեր ամբողջ բանակցությունները, որոնք արագ ու հաջող ստացվեցին։ Այդ փորձը հաշվի առնելով ու վարչապետի հետ խորհրդակցելուց հետո Հայաստանի Հանրապետությունը համաձայնել է լինել նաև Եգիպտոսի հետ բանակցողը։ Անդրադառնալով օրվա քաղաքական հայտարարություններից, ԵԱՏՄ-ն բաց է բոլորի համար, ինչքան շատ հետ խորհրդային երկրներ ներգրավեն կառուցում, հակամարտություններն այդքան քիչ կլինեն Գլազևի դիտարկմանը, Վերոնիկա Նիկիշինան վստահեցնում է։ Ադրբեջանի անդամակցությունը ԵԱՏՄ-ի օրակարգում չկա։ Իր օրակարգում էլ չկա մասնակցի Հայաստանի առաջիկա ընտրություններին։ Լրագրողների հետաքրքրությունը բավարարեց Եվրասիական հյուրերին ուղեկցող Արա Աբրահամյանը։ Պնդեց, ինքը և նախորդ, և ներկա իշխանությունների հետ լավ հարաբերություններ ունի։ Դժգոհեց հայ գործարանների պասիվությունից, ոչ մեկը չի փորձել կապ հաստատել ֆորումին իր բերած չինական հիմնադրամի հետ։ Բիզնեսին եք ակտիվության կոչանում, ինչու չեք աշխատեցնում հյուսիսային պողոտայում պարապ թողած ձեր անշարժ գույքը, հարցրին լրագրողները։ Այդ դատը 8 տարի եղել է, 8 տարի, դատ ես այնքան հույս ունեի, որ վերջացել է, եթե ծեսեք հյուսիսային պողոտան մաքրեցին ուսամունները, չեմ համ, հետևում եք, թե չէ, շենքեր արդեն պատրաստում են շարգորդման հանձնել։ 3 ամիս առաջ դատական որոշումով այս ամենը չեղյալ են համարում։ Իմիջի փոփոխության մասին Աբրահամյանը հստակեցրեց Նիկոլ Փաշինյանին ընդօրինակելու համար չէ, որ չի սափրվում։ Մորուքը նավի վրա եղած ժամանակ է թողել, ասել են, սազում է։ Հերմինե Բաղդասարյան, Վահե Կոստանդյան, Հովհաննես Քյոսեան, Լուրեր։